Խաղի մասին նախ առաջին շնորհավորում եմ Շիրակին առաջի հաղթանակի համար։ Իրականում խաղով մեզ հաղթեցին, հենց առաջ խաղակեսում լուծելով խաղի ելքը։ Արտարած ոչ մի բան չկար, շատ արագ երկու գոլ ու խաղի պատկերը լիովին փոխվեց, չնայած նրան, որ կան ֆուտբոլիստներ, որոնց խաղից դժգոհ եմ, չեմ ուզում առանձնացնեմ, ես թիմի ներսում կասեմ առանձին, բայց գոնե լավ էր, որ երկրորդ խաղակեսում, ճիշտ է, Շիրակը հետ էր քաշվել, որ երկրորդ խաղակեսում հավաքվում էին, փորձում էին, ձգտում էին, ինչի մասին, որ խոսում էի, կայունության պակասություն, որը մեր թիմը առայժմ չունի, պետք է դրա վրա շատ աշխատենք, որ կայուն ֆուտբոլ սկսեն խաղալը, մի խաղ լավ, մի խաղ վատ, մի խաղ շատ լավ, մի խաղ մեջին, տատանումները շատ մեծ է։ Ես ճիշտ ասած, ես ռիսկ էի արել իրան խաղը սկզբից դնելու, հաշվի առնելով նոր առաջնություն, իրա ֆունկցիոնալ վիճակն էլ, հնարավոր է ես որոշակի առումով ես եմ մեղքի իմն ավելի շատ, թե չէ ինքը շատ հոյակապ ֆուտբոլիստ է, շատ, կարծում եմ ինքը իր որակները դեռ ցույց կտա ու մեզ կօգնի։ Այլ հարցեր։ Դե ժամանակը երկար է գոնե, հիմա 23 ամսի 4, մենք չունենք 29-ին խաղ, բաց ենք թողում, այդ առումով լավ է, որ բաց ենք թողում, հիմա դուրս եկավ 8 օրում խաղում էինք 3 խես երրորդ խաղներ, նենց ստաց, որ 3-ը, պրծում չկա Շիրակիցել, արդան դե իմ ընգերնա, կպատրաստենք լավ, լավ է, որ մենք բաց ենք թողում առաջիկա տուրը, այդ առումով լավ է։ Այլ հարցեր։ Շնորհակալություն։